Դուք այսպես շատ վատ, շատ ճգնաժամային իրավիճակ եք նկարագրում եւ նկատեցիք, որ իշխանությունների պահվածքը հուշում է, որ իրենց վրա չպետք է հույս դնել։ Ես ուզում եմ հարցնել, իսկ ինչ է անում ընդդիմությունը։ Դուք անցած տարի նոյեմբերի 8-ի հանրահավաքում հայտարարում եք, վստահեցնում եք, որ այս իշխանություններին վռնդելու եք, լինի դա բարիկադներով, թե ընտրություններով։ Ավելին ասում եք, որ դա շաբաթների, ամիսների հարց է։ Հետո հայտարարվեց, որ փողոցային պայքար եք սկսում։ Սակայն մենք որևէ ակտիվություն չենք նկատում։ Ինչ ազդակ է հարկավոր, որպեսզի փողոցը նորից ակտիվացնեք, թե սպասում եք, որ իշխանությունները հերթական, այսպես ճակատագրական քայլերին գնան, հերթական դեմարկացիայի, դելիմիտացիայի գործընթացը ավարտին հասցնեն եւ մեր տարածքից որոշակի հատված նորից զիջեն հակառակորդին, թե միգուցե սպասում եք եղանակները տակ հանա, ինչ ազդակ է հարկավոր ընդդիմությանը։ Հետաքրքիր հարց է։ Կներկայանաք, մի հատ էլ ես ուղղակի չլսեցի սկզբից։ Ես հա մտածում եմ, ես հարց տեսնես ով ա՞տա։ Լուսինա Շաբերտյան։ Շնորհակալություն։ Սա այն հարցն է, որը մեր սոցցանցերում մի ակտիվ զանգված կա, որոնք տալիս են ամեն օր։ Սա ունի և լավ, և վատ կողմ։ Լավը նա է, որ այնուամենայնիվ ակտիվ զանգվածը ուզում է, որ ինչ-որ մի բան կատարվի, ուզում է, որ մի բան փոխվի երկրում։ Սա ոգևորի չէ։ Վատ է, որ սպասում են, որ միայն այսպես ընդդիմությունը դա պետք է անի առանց իրենց մասնակցությամբ և առանց ժողովրդի ակտիվ և զանգվածային ներգրավվածությամբ։ Իրականում ես ուրախ եմ, որ այդպիսի հարց միշտ հնչեցնում է, որովհետև սա ստիպում է մեզ, ստիպում է նաև ընդդիմությանը ճանապարհներ փնտրել և նաև որոշակի ճնշում է քո վրա, որ ինչ-որ բաների մենք պետք է գնանք։ Բայց մենք պետք է նաև իրատեսական լինենք հասկանալու համար, թե ինչքանով է այդ վիճակը հասունացած։ Մենք տեսնում ենք, որ պրոցեսը գնում է այո դեպի դրամ, վերջի հարցումները ցույց են տալիս, որ այս իշխանության նկատմամբ ծայրահեղ վատ վերաբերմունք ունեցողների թիվը շեշտակի աճել է և շեշտակի գերազանցում է այս իշխանություններին ակտիվ աջակցող զանգվածին։ Զուգահեռ ձեր բարկանիշն էլ են ասում են ամեն։ Ինչ, մի ռոպե, ես գալու եմ դրա։ Հիմա ինչ պրոցես է ընթանում Հայաստանում։ Ասում են, որ ընդդիմության վարկանիշ ընկնում է։ Այո, ընկնում է։ Անցած մամուլի ասուլիսի ժամանակ ես նաև ընդունել եմ դա։ Բայց նայեք, մեզանից հիասթափվողը այս իշխանության ֆանատը չի դառնալու։ Եվ մեզանից հիասթափվում են նրանք, ովքեր մեզանից սպասում են ավելի ռադիկալ քայլեր։ Սա նշանակում է մի բան, որ ընդհանրապես ընդդիմադիր զանգվածը չի նվազում, հակառակը աճում է։ Փողոցային ինչին եք սպասում, ինչ ազդակ։ Մեկ վարդյան, իմ գնահատականով դեռ չի հասունացել այն վիճակը, որով մենք կկարողանանք մեծ զանգվածներ փողոց հանել։ Իսկապես պետք է մեծ զանգված։ Մենք չենք ուզում հիասթափեցնել մեր կողմնակիցներին։ Չենք ուզում հիասթափեցնել։ Որովհետև հետո մեզ են մեղադրելու, ասելու են՝ դուք եք առաջնորդները, դուք ինչի ճիշտ հաշվարկ չեք արել։ Մենք լավ ենք, չէ՞, միշտ հաղթանակը լիքը տեր ունի, պարտությունը անտերամանում, էլ է։ Հիմա հիմնականը, մեկ վարդյան, հիմնական բանը սա է։ Նայեք, փողոցային, առանց փողոցի այս իշխանությունը չի գնալու։ Չեմ կարծում որևէ մեկը այս դայլիճում հավատում է, որ մեկ օր ինչ-որ խղճի զգացում կունենան, մեղքի զգացում, ներողություն կխնդրեն ժողովրդից և կասեն, մենք հեռանում ենք, մենք ձախողեցինք ամեն ինչ։ Հասկանում ենք, որ դա չի լինելը։ Ուրեմն պետք է բավարար զանգված, որը պետք է դուրս գա փողոց, և այդ փողոցը չպետք է լինի իմ մասին կամ որևէ մեկ այլի մասին։ Եթե այդպես լինի, մենք ոչինչի չենք հասնելու։
Այդ փողոցը պետք է լինի իշխանությունը հերացնելու մասին։ Հասկացաք, մենք չպետք է փողոցանենք, ասենք այս հա դուրս են գալիս Քոչարյանի իշխանության բերելու համար։ Հենց մենք նման թեմաներով սկսենք հանդես գալ, բացի ինձնից երևի մի 10-15 հոգեր են հայտնվելու, որոնք իրենց են մենք տեսնելու, այսպես ասենք, պետական ղեկավար։ Այս փողոցը, սպասվելիք փողոցը պետք է լինի այս իշխանությունը հերացնելու մասին։ Եվ այդ վիճակը մենք պետք է հասունացնենք։ Այսօր Երևանում 42%-ը տանել չեն կարող այս իշխանությանը։ Տանել չեն կարող, ծայրահեղ դժգոհ են այս իշխանություններից։ Սա վերջի հարցումներն են, իդեպ ամերիկյան, նաև կազմակերպության հարցումները։ Եվ ընդամենը 14%-ն է Երևանում, սենց միանշանակ ընդունում այս իշխանությանը։ Սա արդեն ինչ-որտեղ մի փոքր ռումբ է քաղաքական այս իշխանության համար, Երևան։ Մոտավորապես նույն հարաբերակցությունն է երիտասարդության շրջանակներում։ Ամենից մեծ դժգոհանգվածը 18-ից 35 տարեկան տարիքային այս շեմի մեջ։ 6 ամիս առաջ այդպես չէր, 3 ամիս առաջ այդպես չէր, և այդ թվերը շեշտակի փոխվում են, որեմ պրոցեսը գնում է հենց այդ ուղղությամբ, և մենք ճիշտ պահը պետք է կարողանանք օգտագործել, շատ առաջ չանգնել, նաև պահը բաց չթողնել։ 168 կներկայանաք։ Ես Live News GTM Թագուհի Ասլանյան, անցել եք ներքին քաղաքական հարցերի, ես Արտակինից հարցուն եի, չգիտեմ, երևի Ագնես Սամսոնը։ Այդ դեպքում ես նկատում եմ, որ դուք ձերք եք բարձրացնում, բայց ինձ մի ձեր լավ չեիք բարձրացնում։ Դա կարծես թե խտրականություն է, դա չէ, լավ պիտի բարձրացնեիք sense բարձը։ Թագուհի ջան, բոլորը հարցեր տալու հնարավորություն են այստեղ ունենալու, եւ որը վերևս մնացել է Արտակին քաղաքական թեմայով հարցադրում, ուզում եմ տալ նախ ես որտեղից միջամտեցի, նկատի ունեի, որ ասացի Թուրքիայից մեր տնտեսական սպառնալիք եք տեսնում, նկատի ունեի նաև Թուրքիայի հռչակագրով, հա, սահմանվում է, որ միջև Հայաստանը չճանաչի Արցախի ամբողջականությունը, բնականաբար Ադրբեջանի կազմում, հայոց հարցը մնալու է միայն պատմաբանների քննարկման հարթակում, ես նկատի ունեի արդյոք Թուրքիան նախապայմաններ չի դրել Հայաստանի առ սահմանները բացելու համար, եւ նաև կուզեմ դուք խոսեք խաղաղության պայմանագրի մասին, մենք տևական ժամանակ է խոսում ենք, որ Հայաստանը կանգնած է այդ սպառնալիքի առաջ, խաղաղության պայմանագրովը ձեզ լավ ճանաչելով Թուրքիային, Ադրբեջանին եւ ընդհանրապես աշխարհի քաղաքական վերադասավորումները, խաղաղության պայմանագրով Հայաստանին ինչ-որ բան սպառնում է, թե Հայաստանը եւս ձեռնտու է հա տարածաշրջանում տևական խաղաղություն պահպանելու առումով, եւ արդյոք Հայաստանը կորուստներ չի ունենա, այսօր արդեն Ռուսաստանում ճիշտ է ադրբեջանամետ քաղաքագետների բերանով հնչում են հայտարարություններ, որ ապրիլի 24-ին Հայաստանը ստորագրելու է խաղաղության պայմանագիր։ Շնորհակալ եմ։ Բայց ես նախորդ հարցի վերացում ունեի, դա էլ էի ցուզում, քանի որ հերթին էր հասել, արդարացիորեն կարող եմ նաև ես իմ հարցը ձևակերպել, պարոն նախագահ։ Ես միկրոֆոնը ոնց հասկացա, չէի կարողանում քիսել, խնդրեմ, զվարթի։ Հա, հիմա ես պիտի պատասխանեմ, թե չպիտի պատասխանեմ, թե միացնեք։ Եթե լրացումը առաջարկում եմ զվարթը եւս։ Էլի արտաքին հարաբերությունների։ Նախորդ հարցի լրացումը ինձ հերթ չհասավ։ Պատասխանենք այդ դեպքում։ Լավ, այդ դեպքում ես փորձեմ, նայեք, խաղաղության պայմանագրից երևի սկսեմ։ Չեմ կարծում, որ խաղաղության պայմանագիրը ասոր պատրաստ է եւ Հայաստանը պատրաստ է ստորագրել։ Ինչքան ես գիտեմ, իմ ինֆորմացիայով սկզբից Ադրբեջանը ավելի շատ պնդում էր դեմարկացիայի, դելիմիտացիայի, հետո խաղաղության պայմանագրի, հիմա տեղերը փոխել են եւ պնդում են, ասենց առաջնահերթություն են տալիս խաղաղության պայմանագրին։ Ես չեմ պատկերացնում այդպիսի պայմանագիր երկու երկրների միջև առանց տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման։ Ուղղակի հնարավոր չի սա։ Եվ չեմ կարծում, որ մենք այսօր բավարար բանակցային ռեսուրս ունենք մեր նպատակները առաջ մղելու համար։ Ուրեմն այդ պատճառով հայկական կողմը, պես հարվածի տակ ինքը իրեն չդնելով, ներքաղաքական լարվածություն չստեղծելով, ես կարծում եմ, փորձելով են հնարավորին ձգձգել այս գործընթացը։
Միգուցե սա կլիներ ինչ-որ չափով ճիշտ մոտեցում, եթե դու զուգահեռ անեիր ամեն ինչ քո բանակը ուժեղացնելու համար, քո բանակի մարտունակությունը, պաշտպանների, սահմանների պաշտպանությունը ամրացնելու համար. Բայց մենք չենք տեսնում, որ բան չի արվում. Չի երևում. Ուրեմն այս, եթե գնան այդ ձգձգման ճանապարհով, սա նշանակում է մի բան, գիտեք, առաջ ցավազրկիչները լավ չեն աշխատում. Մարդը, որ ատամ ցավում է, մինչև վերջը որ ուզում է հետաձգի ատամնաբուժի մոտ չգնա, էլ էսենց, դրապես մի բան է, դրապես մի վիճակ է այսօր. Սենց են, ոչ ցանկալի ինչ-որ դրսևորումները հնարավորին ինձ ձգես, այնքան ինչքան սենց հնարավոր է, սենց մինչև դանակը ոսկորեն չասնի, մոտարապես սա է. Մյուս ձեր հարցի առաջի մասը ես պատասխանել եմ սենց տարբեր հարցերով, այստեղ ուղղակի նոր բան. Եթե կարողանաք սպեցիֆիկ ավելի բան ասել, ես պատրաստ եմ նաև պարզաբանել, բայց իմ տպավորությամբ ես արդեն այդ հարցին պատասխանել եմ։ Նաև չկրկնվելու համար, այո, անցնենք առաջ, չկրկնվելու համար նաև, որ բոլոր հնարավորություններն են, պարոն նախագահ, անցնենք առաջ, Զարուհի, 168 ժամ, Զարուհի Դիլանյան, պարոն նախագահ, նախորդ հարցի լրացում, կուզեի խոսեիք նաև անդիմության քայլերի հետ կապված այն տպավորության մասին, որ սպասում են ինչ-որ արտաքին ազդակների, կան նման բան, թե ոչ, և բուն հարցս պարոն Մխիթար Զաքարյանի հայտարարությունների առնչությամբ, արդյոք հասցրել եք իր հետ զրուցել այս մասով, իմ տեղեկություններով, մեր տեղեկություններով հասցրել եք, և արդյոք ձեզ բավարել են իր հիմնավորումները, ու ինչ էր սա? Շնորհակալություն. Լավ, առաջինից, չէ, չենք սպասում, և չենք սպասելու արտաքին ինչ-որ ազդակներից. Հենց այն պահին, երբ զգանք, իսկ այդ պահը ես տեսնում եմ, հասունանում է, որ մենք ի վիճակի ենք բավարար զանգված ունենալ, մենք սկսելու ենք շատ ավելի ակտիվ գործողություններ։ Հիմա այդ բավարար զանգվածը, գիտեք, այստեղ պրոբլեմը նաև ինչի մեջ է։ Այդ նույն երևանցիների ես 42% բերեցի, չպետք է այդ 42%-ի համար այդ շարժումը դիտվի որպես ինչ-որ մեկին իշխանության բերելու շարժում, որովհետև համոզված եմ, որ այդ 42%-ի մեջ կա մի երևի մի զգալի տոկոս, որոնք ինչ չեն ընդունում, մեկ կարող ուրիշին չի ընդունում, մեկը մեկ ուրիշին չի ընդունում, դրա համար այս օրակարգը չպետք է լինի կոնկրետ մարդու մասին բերելու, սա պետք է լինի կոնկրետ մարդու հեռացնելու մասին, այդ դեպքում կաշխատի, և այդ դեպքում մենք հնարավորություն կունենանք, ես կարծում եմ ավելի կոնսոլիդացված դաշտ ունենալ զանգվածային այդ միջոցառումները կազմակերպելու ժամանակ։ Հիմա ինչ վերաբերում է Խիթար Զաքարյանին, հետարցիր է, գիտեք, ինչու է այս հարցը այսպիսի մեծ հնչողություն ստացել։ Իրականում, եթե փորձենք հարցը շատ պարզեցնել, էության մեծ ինչ է կատարվել։ Մխիթար Զաքարյանը ինչ-որ բան է ասել, որը վերաբերում էր ընտանիքի, կնոջ առաջի դեպքի։ Եվ այդ մասով, հենց այդ հատվածով, ասում է, որ որոշակի դիսկոմֆորտ էր իմ համար, ես այդ մասով ներողություն եմ խնդրում իմ հայացքները չփոխելով մյուս բոլոր հարցերի վերաբերյալ։ Հարց է առաջանում, իսկ ինչու է այս հարցը այսպիսի մեծ ալիք բարձրացրել դժգոհության։ Գիտեք, պատճառը մեկն է, որովհետև այս իշխանությունը երբևէ որևէ մեկից ներողություն չի խնդրել։ Ներողություն չի խնդրել այս իշխանությունը Ղարաբաղի 75%-ը հանձնելու համար, ներողություն չի խնդրել եռաբոլորը եռապատկելու համար, ներողություն չի խնդրել նույն Խիթար Զաքարյանից 6 ամիս ապօրինի կալանավորելու համար, Խիթար Զաքարյանի գործընկերներից Չարչյանի, Սարգսյանի, ներողություն չեն խնդրել այս
ժողովրդից աղքատությունը մեծանալու համար, այս գնաճի համար, սրանք ընդունակ չեն ներողություն խնդրել։ Եվ հենց այդ կոնտեքստում է, գիտեք, այս ալիքը բարձրացրել, որ սրանք ընդունակ չեն, դուք ես ներողություն խնդրում։ Եվ սա որոշակի այո լարվածություն է ստեղծել նաև ներսում։ Եթե այս վիճակը չլիներ, եթե այս իշխանությունը ընդունակ լիներ, իրենք սյունեցիների մոտ չոքած պետք է ներողություն խնդրեն, չոքած։ Եթե իրենք այդ ներողություն խնդրելու մշակույթը իրենք չվերացնեին Հայաստանի քաղաքական դաշտում, այս թեման ընդհանրապես չէր լինի։ Թե իրենք ուզում են, որ ընտրովի իրենց ներողություն խնդրեն, իսկ իրենք ում ասես, որ չվիրավորեն։ Ինձնից ներողություն ոչ ոք չի խնդրել, որ երկու տարի համար բանտում եմ անցկացրել, չի եղած հոդվացի համար։ Ո՞վ ինձնից ներողություն խնդրել, ոչ մեկ։ Եվ այդ դժգոհ մարդկանց ես հասկանում եմ, թե ինչի են հարձակվել Մխիթար Զաքարյանի վրա։ Բայց իրականում այդ հարցը իսկապես շատ փոքր հարց է։ Այո, ես իրեն հանդիպել եմ, ինքը փորձել է ինձ բացատրել։ Թե այսպես ասենք, երևի դուք նկատել եք, որ ես իմ բոլոր ելույթների ժամանակ և նախագահ ժամանակ և հիմա երբեք ընտանիք անդաշ չեմ մտել։ Երբեք չեմ մտել։ Թեկուզ այս վերջին մի քանի տարվա ընթացքում մի գուսա արժեր անել, բայց չէի մտնում, ուղղակի սկզբունքի հարց էր։ Դրա համար Մխիթար Զաքարյանի այսպես դիսկոմֆորտը ինձ համար որոշչապով հասկանալի էր։ Բայց ընդհանուր կոնտեքստի մեջ ես նաև շատ լավ հասկանում եմ այն մարդկանց, որոնք ասում են, ես սրանցից խիղ ներողություն խնդրում, սրանք ինչի համար են ներողություն խնդրել։ Ես հիմա եթե սկսեմ Աննա Հակոբյանին քննարկել, ես իմ սկզբունքը բան կանեմ, կխախտեմ, որովհետև իսկապես այդ դաշտ երբեք չեմ մտել։ Բայց ընդունում եմ մեկ փաստ։ Եթե դու մտնում ես ակտիվ քաղաքականության մեջ, դու պետք է նաև սպասես և քննադատությանը պատրաստ լինես և միգուցե նաև հայհոյանքների, եթե մտնում ես այդպիսի դաշտ։ Ես 10 տարի նախագահ եմ եղել, իմ ընտանիքի որևէ անդամ երբեք հանրային դաշտում երբևիցե չեմ փորձել ինչ-որ բան անել, մեկին դաս տալ, մեկին սովորացնել, մեկին մի ուրիշ բան անել։ Սա հիմա ես համարում եմ այնուամենայնիվ, որ և ամենից կարևորը, նայեք, սա չի կատարվել ստվերային պայմանավորվածության արդյունքում, որովհետև այդ մարդը 6 ամիս բանտում նստել է, և եթե լիներ դա ինչ-որ պայմանավորվածություն նման կարգի, ապա ոչ թե սահմանարարական դատարանի որոշումով դուրս կգար, այլ այդքան չէր նստի։ Ուրեմն նշանակում է հետևյալը, որ գործարքի չի գնացել, ուղղակի եղել է մի հարց, ասենց, որից որոշակի դիսկոմֆորտը զգում էր նաև Մխիթարը, և նու որոշեց այս ձևով այս հարցը կարգավորել ինքը իրեն համար։ Ու սա այն դեպքը չի, որ ինքը կարճած է մանդատից։ Մեր խոսակցության ժամանակ շատ հստակ եղել է նաև այսպիսի բանը եղել, որ պատրաստ եմ հրաժարվել մանդատից, եթե սա այդպիսի հնչողություն և այդպիսի նշանակություն ունի ընդհանրապես ֆրակցիայի համար և ձեզ համար։